Մեկնարկը տրվեց հունիսի 4-ին, կենսաբանություն, աշխարհագրություն և համաշխարհային պատմություն առարկաներով և ավարտեցին հունիսի 8-ին հայոց պատմություն և քիմիա առարկաներով։ Ունեցանք երկու փուլ, հիմնական փուլ և հարցիչ փուլ քննությունների։ Ասեմ ձեզ, որ քննությունները ընթացան ընդունելության կարգի պահանջներին համապատասխան, ոչ մի արտարոց կարգից դուրս որևէ բան տեղի չունեցավ, եթե չհաշվենք իհարկե դիմորդների կողմից հեռախոսների օգտագործումը, ժամացույցների օգտագործումը, ծածկագրերի օգտագործումը, դա գնահատում է տեսարարման կենտրոնի քննություն կազմակերպողների և քննություն անցկացնողների համար սովորական գործընթաց է, մեզ համար դա այնքան էլ պատճառ չէ։ Քննարկումը ավարտելու համար դուք գիտեք, որ մի երկու երեք տարի առաջ կրթական քաղաքականությունը որոշող Լիազոր Մարմինը դրեց նաև լրացուցիչ մրցույթի փուլ անցկացնելու գաղափարը։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Հիմնական փուլը ավարտելուց հետո և արդեն դիմորդներ ունենում են տվյալները, որ բուհեր, որ մասնագիտություններ են ընդունվել, այսինքն երբ արդեն մենք հրապարակում ենք մրցույթի արդյունքները, լինում են դիմորդներ, որոնք այս կամ այն առարկայից կամ առարկաներից ունենում են դրական միավորներ։ Դրական միավոր կամ միավորներ ունեցող դիմորդներ, եթե դուրս են մնացել հիմնական մրցույթից, իրավունք է վերապահում մասնակցել լրացուցիչ մրցույթին։ Այդ լրացուցիչ մրցույթի դիմում հայտերը, այդ դիմորդները դրում են նոր դիմում հայտեր, հապուր տեղերին մասնակցելու համար։ Սկսվել է այսօր հուլիսի 16-ին և ավարտվել է հուլիսի 21-ին։ Մինչև հուլիսի 25-ը դնական տեսարարման կենտրոնը ամփոփելու է լրացուցիչ մրցույթի արդյունքները և դարձյալ հրապարակելու։ Հիմնական փուլի մրցույթի արդյունքները բնականաբար տեսարարման կենտրոնը տրամադրել է նաև բուհերին, բուհերը տեղադրել են իրենց կայքեջերում։ Հիմնական փուլի ավարտից հետո մենք, ինչպես միշտ, ունեցանք նաև բողոքարկումներ։ Բողոքարկումների առուցի բաժինը այս անգամ ընկավ հայոց լեզու և հայ գրականություն թեստի և քիմիա միասնական կրթության թեստ։ Ինձ համար կարծում եմ հայոց լեզու և հայ գրականություն թեստի բողոքարկումները շատ չէ, մոտորապես 6000 դիմորդներից 180 մենք բողոք ենք ունեցել և այդ դիմում բողոքների ճնշող մեծամասնությունը խնդրանք են։ Բայց եղան բողոքներ նաև թեստի վերաբերյալ, մինչև թեստի ամբողջ բովանդակությանը պատմանալու։ Տարածեցին իբր հայոց լեզու և հայ գրականություն թեստի առաջադրանքները կազմված են շտեմարաններից դուրս առաջադրանքներից, սակայն բնականաբար տեսարարման կենտրոնի մասնագետները առաջադրանք պատմանշեցին շտեմարանի այն հատվածները, որտեղից կազմված էին առաջադրանքները։ Պարզապես այս տարի, ինչպես կրթության միության նախարարը նշեց, անգիր անելու այդ հատվածը հայոց լեզու և հայ գրականություն առարկայից ինչ-որ տեղ, ինչ-որ չափով դուրս մնաց։ Փոխվեցին առաջադրանքների պատասխանների տեղերը։ Առաջադրանքը մնաց նույնը, նույն շտեմարանից պատասխանների տեղերը փոխվեցին և անգիրները ինչ-որ տեղ չաշխատեցին, այլ պատճառը, որ այս տարի մենք հայոց լեզու և հայ գրականություն առարկայից ունեցանք ավելի շատ անբավարար գնահատականներ քննություն հանձնողների 19.6%։